Ոչ։ Տեղի է ունենում տեղազննում, ձերբակալված անձ կա, ինչպես տեսնում եք, ձեռնաշղթայով։ Ներողություն, ինչ կարող եք ասել սպանության հետ կապված, դուք ընդունում եք մեղադրանքը։ Ինչ կապ ունեք սպանության հետ։ Կասեք, ինչ կապ ունեք սպանության հետ։ Բան չունեք ասելու։ Դուք կապ ունեք հանցագործության հետ։ Որևէ բան կարող եք ասել։ Ճանաչում էիք Վոլոդյա Գրիգորյանին։ Պարոն Մկոյան, այսօր տեղի ունեցավ ձեր պաշտոնանկությունը, ինչ կարող եք ասել։ Փաստացի ձեզ աշխատանքից ազատեցին Փարաքարում տեղի ունեցած ողբերգական դեպքից հետո, բայց դուք այլևս չեք հանդիսանում ոստիկանության աշխատակից։ Իսկ ձեր պաշտոնավարման ընթացքում ըստ ձեզ բավարար ջանք գործադրվել է, որպեսզի վենդետա տեղի չունենա։ Պարոն Մդոյան, բան չունեք ասելու։ Ալո։ Պարոն Վարդանյան, ավարտվեց խուզարկությունը։ Այո։ Եւ նոր իրեղեն ապացույցներ, նոր փաստեր ի հայտ եկան։ Իսկ ձերբակալված անձը Նարեկ Օհանյանը որևէ բան ասել է տեղի ունեցածի հետ կապված։ Պարոն Վարդանյան, հանրությունը ոստիկանության աշխատակիցներին է մեղադրում, ասում է, որ Մերձավանում տեղի ունեցած սպանությունից հետո պետք է բավարար չափով ուշադիր լիներ, որպեսզի տեղի չունենար այս ողբերգությունը։ Պատասխանատվության զգացում կամ որևէ բան, հա, ոստիկանությունը զգում է։ Մեկնաբանություն չունեմ էլ։ Կներեք, քանի որ քննչական գործողություններն արդեն ավարտվել են, ես կուզեի, որպեսզի քննչական գործողությունների ղեկավարը որևէ մեկնաբանություն տար դեպքի վայրի հետ կապված։ Դուք եք։ Քննչական խմբի ղեկավարը Հովհաննիսյան Արտակն է։ Բայց մեկնաբանություն տալու բան չկա այս պահին։ Դե ինչ մեկնաբանություն եք ուզում։ Քանի որ ձերբակալված անձը եւս այստեղ էր, հարցաքննության ժամանակ որևէ բան պատմել է, միակ կասկածյալը նա է։ Նախաքննության գաղտնիք տվյալներ եք ուզում, որ հրապարակման ենթակա չէ այս պահին։ Բացի Նարեկ Օհանյանից այլ անձ հարցաքննվել է։ Բազմաթիվ անձինք են արձագանքել։ Շատերը կարծում են, որ սա վենդետա է եւ այսօր էլ պաշտոնանկություններ տեղի ունեցան։ Պատասխանատվության զգացում կամ մեղքի զգացում արդյոք իրավապահները չունեն, քանի որ այսօր հողին հանձնվեց։ Ըստ էության եմ հարցնում։ Գործի վերաբերյալ, արդյոք սա Մերձավան խոշորացված համայնքում փետրվարին տեղի ունեցած սպանության շարունակությունը չէ։ Դե վարկածները բազմաթիվ են։ Բոլոր վարկածներն ստուգվում են։ Դեռ վերջնական արդյունք չկա։ Շնորհակալ եմ։ Չունենք ընդամենը ձերբակալված անձ։ Իսկ դեպքի վայրից բացի կիսայրված իրերից այլ բան, օրինակ, հանցագործությունը առարկան, զենքը հայտնաբերվել է։ Մի հատ ավտո դրեք էլի փոխան։ Private sphere, no entry. Private sphere, no entry. Ինչպես տեսնում եք, այստեղ է նաև այսօր պաշտոնանկ եղած Արթուր Բդոյանը, նա հանդիսանում էր Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արմավիրի ոստիկանապետը։ Փորձեցինք պարզաբանում ստանալ նրանից, թե ինչու է այստեղ և իր պաշտոնանկության հետ հաշտ է, սակայն Բդոյանը չցանկացավ մեկնաբանություն տալ։ Հիշեցնեմ, որ այս պահին քննչական գործողություններ է իրականացվում, խուզարկություն էր իրականացվում Վոլոդյա Գրիգորյանի սպանության մեջ կասկածվող Նարեկ Օհանյանի տանը։ Ինչպես տեսնում եք, իրավապահները դեռևս այստեղ են։ Նշեմ, որ ձերբակալված Օհանյանը ևս այստեղ է։ Private sphere, no entry. Private sphere, no entry. Private sphere, no entry. Private sphere, no entry.